Բարի օր բոլորիդ։ Սիրելիներս, այսօր ստացել եմ մնացած պատվերներս Թեմուից։ Հիմա նախ եկեք բացեմ։ Ասեմ, որ այս անգամ շատ ուշ եկավ, Onex ընկերությունը բերեց, իսկ անցած անգամ, երբ որ փոստով էր եկել, այդ ժամանակ շուտ եկավ։ 9 օրվա ընթացքում եկավ, իսկ այս ապրանքս 19-րդ օրն է այսօր։ Ահա, հերթով հանեմ և ցույց տամ։ Ահա, տեսնում եք հողաթափերը ամառային, շատ լավ որակ է, փափուկ։ Տեսեք ինքներդ։ Հիմա կփորձենք, հիմա նախ ամբողջը հանեմ։ Սրանք տղամարդու կոշիկներ են։ Սպորտային։ Օ, բավականին լավ որակ է, տեսեք, ինքը փափուկ ռեզին է։ Շատ լավն է։ Ահա, հաջորդը խոհանոցային այս ամանն է։ Երևում է։ Ահա։ Շատ հարմար նպարեղենը լվանալու։ Ինքը շատ լավ աման է, պետքական։ Սա, իսկ այս ձվերը, սիրելիներս, սրանք գնել եմ մեր հավերի համար, ասեմ ինչու, իրենք հենց ձու են ածում, իրենց ձուն ուտում են, ինչ հնար կասես, որ չարեցի, ասում են կալցիի պակաս է, կալցի առա բերեցի, տվեցի, բայց էլի ձուն ուտում են։ Հիմա սրանք պետք է դնեմ հավաբնի մեջ, որպեսզի տեսնեմ, իրենք կտցեն, կտցեն և չուտեն ձուն արդեն, իսկական ձուն չուտեն։ Դրա համար եմ գնել այս ձվերը, տեսնենք օգուտ կտա։ Սրանք շատ էի սպասում, հացը որ թխում եմ, անպայման պետք է ջրենք։ Իրենք 500 միլիլիտր, դրա հարմար, ահա։ Ահա, մնա հետո կփորձեմ, նայեմ, այս տեսնում եմ, որ կոտրված չունի։ Ահա, այս երեք ամաններն են, տարբեր գույների։ Անցնենք հաջորդին, այս անգամ շատ ապրանք եմ պատվիրել։ Ահա, սա գլխարկ է տղամարդկանց համար, գարնանային, ինքը շատ, ահա, տեսեք, սա է բավականին որակով։ Ամենասպասվածը այս սրիչների հավաքածուն է։ Ահա, տեսնում եք։ Հիմա բացեմ, մի հատ որակը տեսնեմ։ Իրենք 8 հատ են, սիրելիներս, 8 հատ պետք է լինեն, 4 հատը այս գույնի, 4 հատը այս գույնի։ Օ, արդեն իսկ տեսեք, շատ։ Ինքը փափուկ։ Մի հատ բացեմ։ Սրանք փոքրներն են, իսկ տարբեր չափսերի են, տեսեք։ Հիմա մեծերից բացեմ։ Ահա։ Սրանք մետր 40 սանտի են։ Ու շատ լավ մեծ են, տեսեք, ահա։ Ահա։ Փափկությունն էլ ինքներդ տեսեք, ահա, հուսով եմ զգում եք, ինչ փափուկ ինքը կտորից է։ Շատ գոհ եմ, շատ-շատ։ Ահա։ Եվ նույնը մնացած է, նրանք չեն բացի, կարծեմ երկու հատը փոքր են, հա, երկու հատը այս չափի են, իսկ մնացածը 6 հատը տարբեր չափերի են, ահա։ Սիրելիներս, եթե ձեզ էլ տան համար անհրաժեշտ է, անպայման խորհուրդ կտամ, որակը շատ ընտիր։ Ահա, սրանք դնեմ այստեղ։ Սա լողանալու համար ինքը, ահա, տեսնում եք։ Հա, այստեղ տղամարդու հագուստ է։ Ահա, սա բացեմ, հետո ինքը վերև ներքև է։ Այս տեսակ։ Ահա։ Ինձ թվում է, որ չոփսը ճիշտ եմ ընտրել։ Ահա։ Սա էլ տաբատը։ Տեսեք, ներքևի մասը ինչ փափուկ ու տաք է։ Կարծեմ գարնան այն է կլինի հիմա հիմիկվա համար էլի։ Ինքը շատ, ոչ շատ բարակ է, ոչ շատ հաստ է։ Ահա։ Սա էլ այսպես։ Հաջորդը էլի տղամարդու հողաթափեր, ամառնային, օ, շատ ընտիր։ Կա տեսակ չէ, որ շատ իր այս ռեզինը շատ պինդ է, բայց հիմա տեսեք ինքը շատ լավն է, որակը, ահա, տեսեք փափկությունը, Սա էլ էլի ինձ թվում է ճիշտ համարը պատվիրել եմ։ Սիրելիներս, էլի եմ ասել, մի հատ էլ ասեմ, այս կոշիկները, որ պատվիրում եք, հողաթափերը, ուրեմն անպայման այս ձեր ոտքի երկարությունը կչափեք։ Այս համարներին դուք մի նայեք, մեր մոտի համարները և այս Թեմուի համարները նույնը չեն։ Այդ դեպքում պետք է ոտքի չափսը վերցնեք, նոր պատվեր անեք։ Այդ դրանից հետո նոր տեսեք ձեր ոտքի չափսը այս կոշիկների համարի որ համարն է լինում։ Սիրելիներս, այստեղ էլ էլի տղամարդու կոշիկ, ամառային։ Ու շատ լավն է։ Ինքը շատ թեթև, հանգիստ, ահա։ Տեսնում եք։ Այս անգամվա պատվերներից էլ եմ շատ գոհ, սիրելիներս։ Տեսեք, իրենք որակը շատ ընտիր։ Հիմա մի հատ էլ տղամարդու էլի տաբատ կա, այ հանեմ, հետո իմ ապրանքը ցույց տամ։ Ահա, սա էլ է լավը բավականին։ Ահա, տեսեք, էլի տաբատ է։ Ինքը սա արդեն ավելի բարակ, ամառային։ Սա այսպես։ Հիմա սա իմ ժիլետն է։ Տեսնենք։ Ոյ։ Տեսնում եք։ Կհագնեմ, անպայման ցույց կտամ որակը, որ դուրս շատ եկավ։ Ահա։ Սա էլ այստեղ դնեմ։ Ահա։ Այստեղ մի հատ էլ ինձ վերնաշապիկ եմ գնել, ինչպես միշտ, էլի սև գույների մեջ։ Այ հիմա նոր ցույց տամ։ Ահա, տեսեք, սա վերնաշապիկս է, ինքը շատ բավականին երկար, որակն էլ փափուկ է կարծես կտորը։ Սա էլ շատ դուրս եկավ։ Հիմա մնաց մի փոքր մանր մունուր, այսենց դնենք։ Այստեղ։ Դնում այստեղ ու ցույց տամ։ Ահա։ Հիմա սրանք, տեսնում եք, սրանք ամանները լվանալու հարմարանք է իրենց սպունգով, երկու սպունգով։ Մի հատը բացեմ։ Ահա, սա դնում ենք և իր սպունգը։ Ահա։ Ահա, տեսեք, ինքը շատ հարմար ամանները լվանալու է։ Այստեղից է հեղուկ օճառն ենք ավելացնում ու փակում։ Ահա։ Իր երկու գլխիկով, տեսեք, գուբկաները, սպունգները շատ ընտիր է։ Սա էլ այսպես, սա ևս դրանից է, սա սաներ է, Օ, փափուկ է։ Իմ ուզածն է։ Սա էլ այստեղ։ Այս դեմքի մասսաժ անելու հարմարանք է իր այս քարերով։ Ահա, սա հետո կբացեմ։ Ահա, տեսեք։ Սա բազա և տոպ է եղունգների համար։ Ինքը 15 միլի է, կարծեմ։ Հա, այո, 15 միլի։ Մի անգամ էլ եմ գնել, ասեմ, որ սիրելիներս, շատ դուրս եկել է որակապես։ Ինքը, ահա, տեսեք։ Սա տոպն է, իսկ այն մյուսը բազան։ Եվ սա էլ կարծեմ հոնքերի համար էր, ինչքան որ հիշում եմ։ Այո։ Բացեմ մի հատ։ Այ այս մասով, ահա։ Տեսաք, հոնքերի համար է։ Օ, շատ ընտիր։ Սիրելիներս, այսքանն էր, ասեմ, որ ինձ տվել է նաև կուպոն, եթե դուք գնումներ եք կատարում, կգիտենաք ինչ է դա։ Կուպոնը և զեղչերի համար է, հա, և ինքը, որ քո առևտուրը գնումը կատարում, վերջացնում ես, ինքը քեզ կուպոն է տալիս և էլի նորից էլի ինչ ուզենաս կգնես, շատ գոհ եմ։ Սրանք, ահա, սաները, սրանք նույնպես շատ ընտիր, տեսեք, սրբիչներից էլ եմ շատ գոհ, որակապես շատ փափուկ, ինքը մնում է լվացնեմ, տեսնեմ, հո գույնը չի թափվում կամ գույն տալիս։ Գլխարկն է շատ լավ, այս օշիկների որակից եմ շատ գոհ, այս ամաններն էլ։ Սրանցով և ծաղիկներս եմ ջրում, տերևները, այս ամանները շատ հարմարավետ են։ Եվ իմ հողաթափերը։ Դե ինչ, սիրելիներս, այսքանն էր գնումներս, Թեմուի հետ կապված ինչ որ հարցեր ունեք, կգրեք, ես սիրով կպատասխանեմ։ Չգիտեմ, արտիկուլ կա, թե չէ, բայց ես այդքան չեմ կարող գտնեմ, արտիկուլները գրեմ, ինձ ներող կլինեք, բայց եթե գնաք որոնման բաժինը և ձեր ցանկացած ապրանքի անունը գրեք, ինքը բազում տեսականիներ կբերի և այդ ժամանակ ձեր ընտրությունը կկատարեք։ Ավելացնեմ նաև, որ հիմա արդեն հետ վերադարձ են անում, ապրանքի հետ վերադարձ։ փոստի միջոցով, այդ դեպքում պետք է դուք այս ձեր տոպրակներով ուղարկվի, բայց ես ոչ մի անգամ հետ վերադարձ չեմ արել։ Այդտեղ թղթաբանություն կա, ինչ որ իրենք կոդ են ուղարկում, դուք պետք է տպեք եւ տպարանում տպեք եւ այս փաթեթի հետ միասին ուղարկեք ձեր ապրանքը։ Ես երբևէ չեմ արել, չգիտեմ։ Դե ինչ, սիրելիներս, շատ գոհ եմ, շատ ուրախ եմ իմ գնումների համար։ Ասեմ, որ ընդհանուր գումարը ես ծախսել եմ այսքան ապրանքի համար, ես միանգամից չեմ արել գնումը, այնտեղ տալիս է այդ դաշտում, երկու ապրանք գնում ես, երկու ապրանք պետք է գնես, որ կուպոն տա, երկուսը առանձին եմ արել, մի 8000 դրամի առանձին եմ արել, իսկ այն մնացածը առանձին եմ արել, որպեսզի այդ ընթացքում, այդ կուպոնի դաշտում մեզ էլի գումար է տալիս 8000 դրամի դիմաց։ Այստեղ մի հատ էլ ամբողջովին ցույց տամ այս տաբատը եւ իր վերխը, ահա երևում է։ Լինում են ապրանքներ, որ ճիշտ է դուրերը չի գալիս, բայց ես շատ գոհ եմ, չգիտեմ, ահա։ Փորձեմ։ Համարյա մետր ու կես է։ Ահա։ Տեսեք, որքան լավն է։ Տեսնում եք, թևերն է լավ թույլ, ինքը շատ հարմար է, թեթև, ըհը։